Տագնապի ժամանակ, ինչպես արդեն իմացաք նախորդ տեսանյութերից, կարող է փոփոխվել մարդու մտածողությունը։ Մասնավորապես կարող են դրսևորվել մտածողության զանազան սխալներ։ Վերջինս կարող են էականորեն ազդել տագնապային ապրումների, փորձի ամրապնդման և խուսափողական վարքատեսակների ձևավորման վրա։ Ստորև այս տեսանյութում կնկարագրեն մտածողության այն սխալները, որոնք հաճախ են դրսևորվում և մարդիկ վախ են ապրում կամ տագնապած են լինում։ Հնարավոր է, որ դուք այս ցանկում գտնեք որոշ սխալներ, որոնք ինքներդ եք անում տագնապած ժամանակ, չնայած դժվար թե դրանք բոլորը միասին միաժամանակ դրսևորվեն։ Ուշադիր եղեք և փորձեք հասկանալ, թե դրանցից որոնք են ձեզ բնորոշ։ Կատաստրոֆիզացիան կենտրոնացում է անհանգստություն, վախ կամ տագնապ առաջացնող իրավիճակի հնարավոր ամենավատ ելքի վրա։ Օրինակներ. կրծքավանդակս ցավում է, սա սրտի կաթվածի նշան է։ Հաշվետվության մեջ սխալ եմ թույլ տվել, ինձ կազատեն աշխատանքից։ Արդեն 5 րոպե խոսում եմ, բայց ոչ ոք բան չի ասում, ասածներս անհեթեթություն են համարում հաստատ։ Հաջորդ տեսակը դա միանգամից անցումը եզրակացություններին ամենասարսափելի ելքի կամ դրա ծայրահեղ հավանական լինելու մեջ համոզվածությունն է։ Օրինակներ. քննությունը հաստատ կձախողեմ, քանի որ ոչ բոլոր հարցերն եմ սովորել։ Ելույթի ժամանակ միտքս հաստատ կկանգնի, եթե հարցեր տան։ Կամ միանշանակ կվատանամ, եթե ինքնաթիռ նստեմ։ Թունելային տեսողությունը կենտրոնացումն է միայն անհանգստություն, վախ կամ տագնապ առաջացնող իրավիճակի հետ կապված բացասական կամ վտանգավոր կողմերի վրա, անտեսելով դրականները կամ անվտանգները։ Օրինակներ կարող են լինել մեծ լսարանի առջև ելույթ ունենալիս նկատում եք միայն այն մարդկանց, որոնց դեմքերն արտահայտում են ձանձրույթ կամ անհամաձայնություն, նկատում եք կեղտաբից նույնիսկ ամենամաքուր հասարակական զուգարանում, աշխատանքը կորցնելու վտանգ եք զգում, որովհետև ձեր տնօրենը անցած մեկ շաբաթվա ընթացքում 2 անգամ դիտողություն է արել ձեզ։ Հաջորդ ամենատարածված մտածողության սխալը տագնապի ժամանակ կարճատեսությունը միտումն է ենթադրելու, որ սպառնալիքը կամ վտանգը անխուսափելի է կամ շատ մոտ է։ Օրինակ, եթե դուք համոզված եք, որ աղտոտվեցիք կամ ունեցաք զգացողություն, որ աղտոտվեցիք, երբ անցնում էիք անտուն մարդու կողքով, սակայն առանց իրեն դիպչելու։ Համոզված եք կամ չափազանց մեծ եք համարում հավանականությունը, որ մոտ օրերս ձեզ կազատեն աշխատանքից, որովհետև ձեր բաժնում կրճատումներ են գնում։ Ամեն անգամ, երբ անհասկանալի զգացողություններ եք ունենում որովայնի հատվածում, դեղ եք խմում, որովհետև համոզված եք, որ հակառակ դեպքում ստամոքսի աղիների խանգարում կլինի։ Հաջորդ մտածողության սխալը, որը հաճախ դրսևորվում է, դա հուզական հիմնավորումն է։ Հուզական հիմնավորման դեպքում միակ հիմքը անհանգստության, վախի կամ տագնապի ինտենսիվությունն է, որքան բարձր է այն, այդքան մոտ է թվում վտանգը։ Օրինակներ. ավտոբուսում սիրտս կկանգնի, որովհետև ամեն անգամ այն նստելիս վատանում եմ վատանալը ճակերտների մեջ։ Ուժեղ սրտխփոց է սկսվում և շունչս կտրվում է։ Կամ չեմ գնա հեռու տեղ, որովհետև տագնապի պատճառով վերահսկողությունս կկորցնեմ։ Կամ ես հաստատ խելագարվում եմ, որովհետև առանց պատճառի խուճապի աննկարագրելի զգացողություններ եմ ունենում։ Ամեն ինչ կամ ոչինչ մտածողության դեպքում վտանգն ու անվտանգությունը անձի կողմից դիտարկվում են որպես ռիգիդ, այսինքն կարծրացած, անփոփոխ, բացարձակ երևույթներ կամ պայմաններ, որոնք կարող են կամ լինել, կամ էլ չլինել ընդհանրապես։ Դրանց միջակայքում ընկած տարբերակներն ասես գոյություն չունեն։ Օրինակներ. Եթե այս քննությանը հանկարծ գերազանց չստանամ, այլևս ոչ մի քննության չեմ պատրաստվի։ Կամ եթե այս գիտաժողովին գերազանց չներկայացնեմ զեկույցս, բոլորը կմտածեն, որ ես ընդհանրապես կոմպետենտ մասնագետ չեմ։ Կամ նախկինում տրավմա վերապրած անձը կարծում է, որ պետք է խուսափի այն ամենից, ինչը կարող է իրեն հիշեցնել անցյալում տեղի ունեցած միջադեպի մասին, իրերից միջև անգամ մարդիկ։ Վերը նշված մտածողության սխալները աչքի անցկացնելուց կամ լսելուց հետո կարող եք փորձել դրանք լրացնել համապատասխան ձևաթղթի մեջ, որը ես ներքևում այս տեսանյութի նկարագրության մեջ կդնեմ հղումը, փորձեք լրացնել և լրացնելուց հետո փորձեք նայել ձեր գրածներին այլ մարդու տեսանկյունից, կամ փորձեք կարդալ այնպես, ասես դրանք այլ մարդու, օրինակ ձեր ընկերներից որևէ մեկի մտքերն են, և ձեր նպատակն է օգնել վերջինիս քննադատաբար, այսինքն ռացիոնալ մոտենալ դրանց։ Դա անելու համար անհրաժեշտ է կատարել համապատասխան հարցադրումներ, գրեք այդ հարցադրումները յուրաքանչյուր մտքի մտածողության սխալի համար։